Միջ սենյակա ինդրների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ ծրախներում, սկսած 29,900 դրամից։ Տիկնայք և պարնայք, սիրով ողջունում ենք համահայկական կրթական 11-րդ խորհրդաժողովի մասնակիցներին և հյուրերին։ Համահայկական կրթական 11-րդ խորհրդաժողովի աշխատանքներին իրենց մասնակցությունն են բերել Հայաստանի Հանրապետության և Սփյուռքի 15 երկրների շուրջ 100 կրթական գործի պատասխանատուներ և հայագետներ։ Խորհրդաժողովի բազման հանդիսավոր արարողությանը ներկա են Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Արթուր Մարտիրոսյանը, Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակ ղեկավար Մուշե Ղուկասյանը, Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության լեզվի կոմիտեի նախագահ Սիրանուշ Գևորյանը, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի ՅՈՒՆԵՍԿՕ-ի և բազմակողմ կրթամշակութային համագործակցության բաժնի վարիչ Տիգրան Բաղդասարյանը, Հայաստանի Հանրապետությունում ու Սփյուռքում գործող կրթական հաստատությունների մի շարք ներկայացուցիչներ։ Ձեզ սիրելի հյուրեր, համահայկական կրթական 11-րդ խորհրդաժողովը հայտարարում ենք բացված։ Մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ պարոն Արթուր Մարտիրոսյանին։ Շնորհակալություն, բարև ձեզ։ Գործադիր իշխանության հարգարժան ներկայացուցիչներ, հարգարժան ռեկտորներ, հարգելի գործընկերներ, համահայկական կրթական 11-րդ խորհրդաժողովի սիրելի մասնակիցներ, Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության անունից ողջունում եմ բոլորիդ և շատ ուրախ եմ ինձ համար իսկապես մեծագույն պատիվը և անձամ և որպես պաշտոնատար անձ ներկա լինելու այս խորհրդաժողովի բացմանը թվով 11-րդ։ Ես ասեմ, որ մենք իրապես շատ մեծ ակնկալիքներ ունենք համանման խորհրդաժողովներից և իրականում կարծում ենք, որ նման խորհրդաժողովները եզակի հարթակ են, դեռևս հարթակներ շատ կան, բայց ամենից կարևոր հարթակը, եթե ոչ ամենակարևորը, խոսելու Սփյուռքում հայկական կրթության կազմակերպման մասին, արկախնդիրների մասին, խոսելու Հայաստան Սփյուռք կրթամշակութային կապերի մասին, արժևորելու այն հաջողված դեպքերը, քեյսերը, որ մենք ունենք, և նաև հնարավորում է փորձելու գտնել լուծումներ մշտական, որտեղ դա մշտական մարդը հրավեր է հայապահպանության խնդրին, հայկական կրթության կազմակերպման խնդրին։ Ես կարծում եմ, որ համաժողովի օրերի ընթացքում, այս շաբաթվա ընթացքում դուք ոչ միայն կբայլեք Հայաստանի ձեր ներկայությունը, ընկերական շփումները, սոցիալական շփումները, այլ նաև իրապես կկարողանաք հարաբերություններ հաստատել թե հայաստանյան գործընկերների հետ, որտեղ այստեղ ներկայացված են մեր շատ տարբեր բարձրագույն ուսումնական հաստատություններ, այլ նաև կկարողանաք իրար հետ ևս համագործակցություն ծավալել և դրա շնորհիվ ներկիսվել փորձով և հետագայում այս բոլորը միասին հանդես կգա որպես միատ հետաքրքիր հանրույթ նման խնդիրները շարունակաբար քննարկելու համար ոչ միայն համաժողովի օրերին,
այլ նաև ամբողջ տարին շարունակ։ Շատ կուզեի նշել մի բան, որ ինչպես եք տեսնեք օրակարգից, այնտեղ ներառված են զեկույցներ նախարարության կարևոր ստորաբաժանումների, նաև մեր ենթակայության հիմնարկների, ինչպես նաև բուհերի ներկայացուցիչների կողմից, որոնք միտված են մի նպատակ։ Մենք փորձելու ենք, այսինքն երեք մակարդակ դիտարկենք, հա որևէ կոնկրետ փյուրքի համայնքում կրթության 11-ն համար, մեկը դա տվյալ համայնքի իրողությունն է, այսինքն ուծացման մակարդակը, նոր միջանկյալի արկայությունը, լեզվի իմացությունը, դեռևս ստաբար կան ընտանիքներ, որտեղ ծնողները հայախոս են, երեխաները ոչ այնքան, եւ այլ, արևելահայերեն, արևմտահայերեն, տարբեր իրականությունները, եւ այլն, ու դրան ձեռնելով է, որ մենք ասում ենք, որ ոչ թե ունենք սփյուռք, այլ սփյուռքներ, որովհետև շատ տարբեր իրականություններ ունենք սփյուռքում, դա ասում եմ ես նաև իմ անձնական փորձով շուրջ 7-8 տարի արտերկրում ապրելով, այսինքն մենք շատ կարևոր է, որ այստեղ դիտարկենք, այսպես ասած, այն ընդհանուր տիպի խնդիրները, որոնք զարգացած են, կարծես թե բոլոր այս կանոն կերպով, բայց բոլոր համայնքների առաջ ու փորձենք գտնենք շատ կոնկրետ լուծումներ, որ եթե դիցուկ հնարավոր չի ամենօրյա ռեժիմով, ապա ինչպես անենք, որ լրացուցիչ ու շարունակական կրթության միջոցով դառնեն։ Եթե տվյալ երկրի օրենսդրությունը թույլ է տալիս, հա, ոնց այդ ծրագրերը ներգրավենք հիմնական դպրոցի ուսումնական պլանի մեջ, եթե ոչ, եւ եթե ունենք մի իրականություն, որտեղ անգամ այսինքն միայն եկեղեցում կից է հնարավոր անել կամ որևէ այլ հայկական ենթակառուցվածքի, ապա ինչպես դա արդյունավետ անել եւ ինչպես ոչ միայն դասավանդել այդ հաստատությունը, այլ նաև կազմակերպել կրթական գործը, որը նույնքան ծանր պատասխանատու աշխատանք է, դեր պատճառով դեռևս ներառված է մեր օրակարգում։ Երկրորդ խնդիրը, կարծում եմ, ելի մի շատ կարևոր խնդիր է, որ սփյուռքում իրականացվող կրթական ծրագրերը պետք է առավելագույն համահունչ լինեն Հայաստանում կրթական բովանդակությանը։ Այդ առումով, քանի որ մենք գտնվում ենք բարեփոխումների, լայնածավալ բարեփոխումների ակտիվ փուլում, ես հաճույք եմ ընդգծում լայնածավալ բարեփոխումների փուլում, որտեղ իրականում մենք շատ մեծ ծավալի աշխատանքներ ենք տանում կրթության բոլոր մակարդակներում, այսինքն այնպես չի, որ եթե մենք ակադեմիական քաղաքի գաղափարում ենք բարձրագույն կրթության ոլորտում, ապա դա եղել է որևէ այլ մակարդակի հանդեսման հաշվին, ճիշտ հակառակը, այսօր կա 300 դպրոց 500 մանկապարտ ես ծրագիրը, միտված որակյալ կրթության հասանելիության ապահովմանը Հայաստանի ողջ տարածքում և մարդու կյանքի բոլոր փուլերում, և ունենք ակադեմիական քաղաք, գաղափարը, որը նույն մեր կրթության մինչև 30 թվականի ռազմավարության կամ պետական ծրագրի դրամաբանության մեջ միտված է հայկական կրթական ծառայությունների մրցունակության բարձրացմանը Հայաստանի բուհական համակարգը արտերկրի ուսանողների համար որպես այսպես գրավիչ միջավայր և կրթական destination կամ ապագա դիտարկելու հավանականության մեծացմանը։ Այսպես հա եղը շատ կարևոր է, որ այդ համահունչությունը, որը իհարկե մենք չենք ակնկալում, որ կլինի 100%, բայց հնարավորինս լինի, ու դրա շնորհիվ ինչու ոչ, եթե դիցուկ որևէ մեկը հենց հետ ուզ ինձ նման վերադառնա Հայաստան, իր երեխան կամ երեխաները կարողանան շատ ավելի հեշտ ինտեգրվել Հայաստանի կրթական համակարգին, իսկ եթե անգամ մնան արտերկրում, նույն բովանդակությունը լինի, հնարավորինս լինի, ինչ որ իրենք ստանալու էին Հայաստանում։ Երրորդ, թերևս կարևոր խնդիրը դա, որ կրթությունը տեղում չի դոփում, և մեր կրթական ռազմավարությունը և նաև տարբեր կրթական ծրագրեր, որ իրականացնում են, իրականում իրենք ուղղորդվում են նաև միջազգային միտումներից, հա տենդենսներից, դիցուք Հայաստանը մասնակցում է օրինակի համար Transformative Education 2030 կամ փոխակերպումային կրթություն 2030 օրակարգին, որի մեջ շատ մեծ կարևորություն է տրվում թվային տեխնոլոգիաների ներդրմանը, սովորողի համար արդյունքային ցուցանիշների սահմանմանը, դրա շրջանակներում նրա արժեքային համակարգի ձևավորմանը, էկոլոգիական կրթությանը, առողջ ապրելակերպին և այլն, շատ հմտություններ, որոնք այլ հավասար պայմաններում թերևս մարդիկ ուսանում են ոչ ֆորմալ կրթության միջոցով, բայց հիմա դրանց շատ-շատ բաները հիմքով ընկել է կադաստրի, մենք մցրել ենք հանրակրթության պետական չափորոշիչ։
Այսինքն ուզեի, որ միշտ որևէ բան անելիս մենք մոտենանք կրթության կազմակերպմանը, իհարկե մեր տվյալ համայնքի, որը մենք ներկայացնում ենք սպեցիֆիկային կամ առանձնահատկություններին համահունչ, բայց դա դիտարկենք Հայաստանի կրթության կազմակերպման ընդհանուր համատեքստում և այն միջազգային միտումների հիման վրա, որի մաս ենք կազմում մենք։ Ես ուղղակի այդ փոխակերպումային կրթությունը նշեցի, բայց այնտեղ կա նույն դպրոցական սննդի կոալիցիա, որին մենք մասնակցում ենք, դա ևս իր որոշակի ազդեցություն է ունենում կրթության որակի բարձրացման և ուսողողների ավելի բարձր առաջադիմության վրա։ Այս էր ընդհանուր է, իրականության մեջ մենք ավելի շատ ակնկալում ենք լսել ձեզ ու հուսով ենք, որ ուրբաթ է, որ ամփոփի այս միջոցառումը, իրապես մենք ոչ թե կունենանք, այսպես ասած, իհարկե ինքը երկու տարի մեկ իրականացող միջոցառումն է, անպայման ունի ինչ-որ սկզբունքային դրամաբանություն, որտեղ խնդիրներն էլ են նույնը, համալուծակներ են նույնը, բայց շատ ուզենք, որ այդ բանաձևի մեջ կամ այդ հայտարարության մեջ կամ այդ հայտարարությունների մի կողմ այն զեկույցը, որը մենք կազմենք ձեզ հետ շփման արդյունքում, այնտեղ տեղ գտնեն շատ արժեքավոր առաջարկներ, ինչպես կարող ենք նորոգի լուծումներ գտնել, ոչ նորոգի, այլ մշտընջենական մեր խնդիրներին։ Այսա մեր անտեղծ ակնկալիք է և դա երբոր այդ լուծումները գտնվեն, իրենք կարող են դիտվել և պետական միջից ֆինանսավորման տրամաբանության մեջ, ինչ և մասնավոր ոլորտ այդ համագործակցության։ Եվ ինչու ոչ, ես վստահ եմ, որ շատ-շատ համայնքներում առնվազն վստահաբար մեծ մասում առկա են չօգտագործված նաև ֆինանսական ռեսուրսներ, որոնք լավ ձևակերպումների, լավ խնդիրների շուրջ կարող են մոբիլիզացվել և նպաստել հայաբանբանության կարևորագույն խնդրին։ Ես ուզեի իմ խոսքը ուղղակի ավարտել բարի երկմաղթելով բոլորի, շնորհակալություն հայտնելով բոլոր կազմակերպիչներին, այդվում նաև Երևանի Հայաստանի պետական մանկավարժական համալսարանին աջակցության համար, և նաև ուզենայի մի անգամ ևս առիթից օգտվելով բոլորի շնորհակալություն հայտնել Սկյուռքում հայկական կրթական գործընթացի, այսպես ասած, անխոնջ մշակը լինելու համար, որտեղ ինչքան էլ մենք փորձենք շատ ռացիոնալ մոտենանք այս հարցին, վստահաբար ձեզնից շատերը, եթե ոչ բոլորը, ձեզ համար կրթությունը կամ հայաբանությունը, ու հայեցի կրթությունը, դա առաքելությունն է, որովե դեպքում դա աշխատանք չի, որովե դեպքում դա զբաղվածություն չի, շատ համեստ բառեր կնչեն աշխատանքի զբաղվածությունը, բնութագրելու են մեծ ճանկերը, ճիքերը, որ դուք ամենօրյա ռեժիմով փոխադրում եք, ու դրա համար իհարկե շատ մեծ շնորհակալություն ձեզ բոլորին։ Շնորհակալ եմ ու բարի երթեմ ձեզ։ Բազմում պարզ Վարդիրեսյան, իսկ այժմ հրավիրում եմ Տերույթի համար Հայաստանի Հանրապետության կրթության գիտության մշակույթի և սպորտի նախարարության լեզվի կոմիտեի նախագահ Սիրանուշ Զղոյանին։ Ընդարգո փոխնախարար, գործադիր իշխանության հարգելի ներկայացուցիչներ, հարգելի կազմակերպիչներ խորհրդաժողովի բոլոր մակարդակներում, գիտեմ, որ միայն նախարարությունը չի զբաղված այս գործով, այլ նաև մեր կրթական հաստատությունների նույնպես, ինչպես նաև հարգելի մասնակիցներ և ներկայացուցիչներ։ Մեկնարկով Հայաստան Սփյուռք համայնքական կրթական 11-րդ խորհրդաժողովը արդեն մեկ տասնամյակի ծառայող պատմություն ունի։ Խորհրդաժողովի նպատակն է հավաքագրել ուղղակի դաշտերը Սփյուռքի հայկական կրթօջախների առջև ծառացած հարցերը, կրթության հետ կապված հին հարցերը, հստակեցնել կրթության ոլորտում Հայաստանի և Սփյուռքի միջև կամեր կապերի ամրապնդման և համագործակցության եղանակները, քննարկելով Հայաստանի Հանրապետության կրթական քաղաքականությունների և զարգացման ծրագրավարությունների հիմնադրույթներն ու գործնականորեն մեկնարկած ծրագրերի բովանդակությունը։ Ավելորդ չեմ համարում նկատել, որ կրթության ոլորտում մեծ ծավալներով իրականացվող բարեփոխումները այս պահին պատմական անհրաժեշտությունն են, և ըստ այդմ պատմականորեն դրանք կոնկրետ են։ Դրանք ձևավորվել են աշխարհն ու մեր կյանքը փոխած 2020 թվականի կորոնավիրուսային համավարակի և 44-օրյա պատերազմի համատեքստում։ Աշխարհում ավելի քան 1.5 միլիարդ սովորողների կրթության շարունակականության հնարավորությունների զրկվելու փաստը
այն զորեղ ազգակն է, որ օրակարգային դարձվեց կրթության իրավունքն իրականացնելու ընդունված ռազմավարությունները վերանայելու և նոր ռազմավարություններ ու առաջարկում մեխանիզմներ մշակելու հարցը։ Այս համատեքստում է, որ ձևավորվել է մարդուն անհրաժեշտ որակյալ կրթական ծառայությունների ամբողջական և բազմազան փաթեթի հասանելիության անհրաժեշտությունը, կրթական դինամիկ ու ճկուն միջավայրերի ձևավորման ու կրթության բովանդակության առնչվող շեշտադրումների փոփոխությունը։ Այս համատեքստում է նաև, որ կրթական մարդի բարեփոխումների առանցքում դրվել է մարդու կարողությունների ընդլայնման ուղղված մեթոդաբանությունների հարցը, նպատակ ունենալով ձևավորել համապատասխան գիտելիքներով և հմտություններով օժտված այնպիսի քաղաքացիներ, որոնք ունակ կլինեն դիմակայել արագ զարգացող և փոփոխվող աշխարհի սոցիալական, տնտեսական ու մշակութային փոփոխություններին, ոչ միայն կոկալով դրանք, այլ նաև ստեղծագործաբար դիմագրավելով տարբեր իրավիճակներում իհայտ եկած մարտահրավերներ մի շարք հանրային կյանքի ու հանրային բարիքի ու բարեկեցության։ Կարևոր եմ համարում նկատել նաև, որ Հայաստանի և Սփյուռքի միջև կապերը այդ կրթական ու մշակութային ոլորտներում նույնպես պատմականորեն կոնկրետ են և դինամիկորեն փոփոխվում են արդի մարտահրավերների համահունչ։ Դրանք նույնպես պահանջում են նոր ուժային լուծումներ։ Այս խնդիրների մի մասը վերաբերում է Սփյուռքում կրթության լեզվի հարցին։ Այն այսօր բարդացել է ոչ միայն վերը ներկայացրած մարտահրավերների համատեքստում, այլ նաև արևմտահայերենով ուսուցման զուգահեռ արևելահայ լեզվակիրների շրջանում արևելահայերենով կրթություն կազմակերպելու առումով։ Թե ինչպես է այս մարտահրավերը դիմակայում Հայաստանի Հանրապետության լեզվական պետական քաղաքականությունը և թե ինչպես են այս և մնացած կրթական խնդիրներն առերեսում այսօր մշակվող քաղաքականությունները, կքննարկեն բավը այս հարցին ընդգրկված ինձ լեկուսման շրջանակներում։ Իսկ այսօր, ողջունելով խորհրդարժողովի մեկնարկը, արդյունավետ աշխատանքային ընթացք եմ աղթում բոլորիս, հույս ունենալով, որ համատեղ քննարկումներով հնարավոր կլինի ոչ միայն հավաքագրել Սփյուռքում առկա կրթական դինախնդիրները բոլոր մակարդակներում, կրթության կազմակերպումից մինչև կրթության նոր մեթոդաբանություններ մշակել և ուսուցման եղանակներ մշակելը, այլ նաև արդյունավետ լուծումներ ուղենիշը։ Շնորհակալ եմ, բարի ընթացք։ Իսկ այժմ ողջունի խոսքով հանդես կգա Վենետիկի Կաղակոսկարի համալսարանի պրոֆեսոր Սոնա Հարությունյանը։ Հայոր, մենակոր պարոն հոգնախարար, հարկերի գործընկերներ, Հայաստան Սփյուռք համահայկական 11-րդ կրթական խորհրդաժողովի հարգարժան մասնակիցներ։ Նախև առաջ ցույց շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության այս կարևոր նախաձեռնության և մեզ բոլորիս մեկ խոհանոց տակ համախմբելու համար։ Կցանկանայի նաև շնորհակալություն հայտնել արտաքին կապերի և Սփյուռքի վարչությանը, որի հետ արդեն տարիների ունենք սերտ և արդյունավետ համագործակցություն, ինչպես նաև Սփյուռքի հետ կապերի վարժին, խորհրդաժողովի կազմակերպչական ոչ դյուրին աշխատանքը ստանձնելու և գերազանց իրականացնելու համար։ Վստահ եմ, որ այս խորհրդաժողովը մեծապես կնպաստի թե մայր հայրենիքում, թե աշխարհի տարբեր երկրներում մեր գործընկերների հետ կապերի ամրապնդմանը, ինչպես նաև նոր կապերի ստեղծմանը։ Այժմ կցանկանայի ամփոփ անդրադառնալ Իտալիայի կրթության նախարարության կողմից վերջին տարիներին հատուկ ուշադրության արժանացած երրորդ առաքելություն կոչվող նոր դաշտին, որի փորձը կարծում եմ կարող է օգտակար լինել նաև մեզ համար։ Երրորդ առաքելություն եզրը վերաբերում է գիտական, տեխնոլոգիական և մշակութային գիտելիքների փոխանցման գործընթացներին, որոնց միջոցով համասան անմիջականորեն համագործակցում է քաղաքացիական հասարակության և ձեռնարկատիրական կառույցների հետ, տարածաշրջանի տնտեսական և սոցիալական բարգավաճմանը նպաստելու նպատակով։ Երրորդ առաքելությունը, ըստ Իտալիայի կրթության նախարարության սահմանման, պետք է դառնա և Իտալիայի պարագայում դարձել դարձել է համալսարանների առաքելություններից մեկը ուսուցման և հետազոտության ավանդական առաքելությունների կողքին։ Երրորդ առաքելությունը ոչ այլ ինչ է, քան համալսարանի հանրային ներգրավվածություն, գիտելիքի, հետազոտության արդյունքների արժևորման և դրանք լայն հանրությանը մատչելի կերպով ներկայացնելու միջոցով։
Երրորդ առաքելությունը ներառում է հետազոտություն, արդյունաբերություն, համագործակցություն, մշակութային միջոցառումներ, ինչպես նաև մեծահասակների կրթություն, շարունակական կրթություն եւ այլն։ Եվ հենց այս երրորդ առաքելության կամ հանրային լեզվաբանության դաշտի շրջանակում է, որ ըստ իս ունենք բազում ամենքներ՝ իշխան մեր մշակույթի տարածման, ինչպես նաև գիտության եւ տնտեսության բարգավաճման։ Ավարտելով խոսքս, մեկ անգամ եւս շնորհակալություն եմ հայտնում Վերենիկի համասարանի եւ իմ անունից Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը աջակցության համար, ինչպես նաեւ շնորհավորում Հայաստան Սփյուռք համահայկական 11-րդ կրթական խորհրդաժողովի մասնակիցներին եւ մաղթում բոլորիս արդյունավետ աշխատանք։ Շնորհակալություն։